Դուք դիտում եք առաջին լրատվականը, վերջին զարգացումներն ամփոփում է Վալոդիա Մուշաղյանը, բարի օր, մինչ այդ բաժանորդագրվեք YouTube-յան մեր ալիքին, վերջին լուրերը իմացեք առաջինը և օգնեք մեր ձայն ավելի լսելի դարձնել։ Ազգային ժողովի մարդու իրավունքների պաշտպանության և հանրային հարցերի մշտական հանձնաժողովը MIP պաշտոնում առաջարկել է Անահիտ Մանասյանի թեկնածությունը։ Ընդդիմության կողմից առաջադրված Էդգար Ղազարյանի թեկնածությունը հանձնաժողովը հավանություն չի տվել։ Թեկնածությունը կողմ է քվարկել միայն Թագուհի Թովմասյանը։ Հանձնաժողովի նիստն այսօր չափազանց բուռն է ընթացել Էդգար Ղազարյանի և քաղաքացիական պայմանագիր կուսակցության պատգամավորների միջև բարբերաբար լեզվակռիվներ են եղել, վիրավորանքներ և սպառնալիքներ են հնչել միմյանց հասցեին։ Կիրակի օրը Արցախի Մարտունու շրջանում ականի պայթունից քաղաքացիական անձ է վիրավորվել Արցախի ոստիկանությունն է փոխանցում ապրիլի 2-ին Կարմիր շուկայի վարչական տարածքի անտարային գոտում 3 բնակիչներ ծնեբեկ են հավաքելիս եղել, երբ 46-ամյա անձը պայթել ականի վրա։ Ախտորոշվել է ձախ ոտնաթաթի տրավմատիկ ամպուտացիա։ Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը հանդիպել է Ռումինիայի սենատի գործող նախագահ Ալինա Շտեֆանյա Գորգուի հետ։ Միրզոյանը անդրադարձել է Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման և Լեռնային Ղարաբաղի հիմնահարցի առանցքային խնդիրներին արդարլուծումներ գտնել ուղղությամբ հայկական կողմի տեսլականին և ջանքերին։ Հռոմի ստատուտի վավերացման գործընթացը սկսվել է անցած դեկտեմբերին, այն որևէ կապ չունի միջազգային քրեական դատարանի հետագայում ընդունած որոշումների հետ։ Ազգային ժողովի փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանը ազատության հետ զրույցում նշել է, թե սահմանադրական դատարանը այն համարել է սահմանադրությանը չհակասող, բայց տվյալ հարցը խորհրդանի օրակարգում ընդգրկված չէ և քանի դեռ ընդգրկված չէ, չի կարծում, որ իմաստ ունի այն քննարկելը։ Ըստ Ռուբինյանի ռուսական արձագանք ունեն միայն Մարիա Զախարովայի կողմից։ Հայաստանն ու Ռուսաստանը այս հարցին կանադառնան դաշնակցային տրամաբանության մեջ։ Ադրբեջանը Եվրադատարանի խնդրել է երկարաձգել 44-օրյա պատերազմի ժամանակ Հադրութում քաղաքացիական անձանց գնդակահարության և Սարդարյան ընդդեմ Ադրբեջանի գործերով Հայաստանի ստացված գանգատին պատասխանելու ժամկետը։ Առարկություններ ներկայացնելու վերջնաժամկետը լրանում է մոտ օրերս։ Խոսքը 2020 թվականին Հադրութի հրապարակում 73-ամյա Բենիկ Հակոբյանի և 25-ամյա Յուրի Ադամյանի գնդակահարության, դրան նախորդած 2020 թվականի ամռանը Նախիջևանի տարածքից ադրբեջանական հետախուզադիվերսիոն խմբի կողմից ներքին խնձորեսկի բնակչի Նարեկ Սարդարյանի արևանգման դեպքերի մասին է։ ՄԱԿ-ի հատուկ ընթացակարգերի մանդատ ունեցող 5 անձին հայտարարություն են տարածել կոչանելով Ադրբեջանի կառավարությանը հրատապ միջոցներ ձեռնարկել Լաչինի միջանցքով տեղաշարժի ազատությունն ու անվտանգությունն ապահովելու համար։ Փորձագետները մասնավորապես նշում են, որ Արցախը աշխարհին և Հայաստանին կապող միակ ճանապարհի երկարատև շրջափակումը կարող է հանգեցնել բնակչության համար ծանր մարդասիրական հետևանքների և ոտնարել նրանց իրավունքները։ Նյու Յորքի Թայմս Սքուերում ապրիլի 23-ին կոչվի հայոց ցեղասպանության զոհերի հիշատակը։ Ցեղասպանության 108-րդ տարելիցի միջոցառման գլխավոր բանախոսները կլինեն Կոլումբիայի համալսարանի մարդիրամունքների ուսումնասիրության ինստիտուտի խաղաղության կառուցման և իրավունքների վերաբերյալ ծրագրի տնօրեն, Արցախում տեղի ունեցած վայրագությունների վերաբերյալ նախագծի հեղինակ Դեյվիդ Ֆիլիպսը, ինչպես նաև Միացյալ Նահանգներում Լեռնային Ղարաբաղի մշտական ներկայացուցիչ Ռոբերտ Ավետիսյանը։ Երևանի ավականին այսօր արտահերթ նիստում որոշել է Երևանի քաղաքապետի արտահերթ ընտրության օրը սահմանել ապրիլի 11-ը։ Իմ քայլը չի մասնակցի այդ նիստին։ 44-օրյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող քնիչ հանձնաժողովը փակնիստը գումարել արդեն մի քանի ժամ, լսում են զինված ուժերի գլխավոր շտաբի նախկին պետոնիկ Գասպարյանին, սա Գասպարյանի արդեն 3-րդ հարցաքննությունն է։ Հանձնաժողովը այսօր նաև լսելու է նախկին արտգործնախարար Զոհրաբ Մնացականյանին։ Առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը ուշագրավոտված է հրապարակել, նշել, թե ազգային ժողովը և առաջին հերթին քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը ժողովրդի առջև իր վարկը վերջնականապես չկորցնելու համար պարտավոր է նախաձեռնել ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի պաշտոնակության հարցը։ Մեջբերում եմ. Ես ամենևին չեմ չափազանցնում, նրա արարքը մեր պետականության վարկին հասցված ամենամեծ վնասն է, ինչը հնարավոր է վերացնել միայն վերջինիս պաշտոնազրկման գնով, սա է միջազգային հանրության առջև մեր ժողովրդի պատիվը վերականգնելու միակ ելքը, նշել է Տեր-Պետրոսյանը, ըստ էության անդրադառնալով Ալեն Սիմոնյանի մասնակցությամբ Երևանի կենտրոնում վերջերս տեղի ունեցած աղմկառույց միջադեպին։
Նիկոլ Փաշինյանի որդին Աշոտ Փաշինյանը հերքել է իր նկատմամբ բռնության լուրը, որը 3 տարածել էր ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը, այդ ֆում տարածել էր Ալեն Սիմոնյանը։ Աշոտ Փաշինյանը նշել է, թե իր հանդեպ որևէ քաղաքական կամ այլ բնույթի հարցակում տեղի չունեցել։ Ինչ վերաբերում է տեղեկության տարածմանը, կարծում եմ ամենազարմանալին այն է, թե ով ում է ցիտում, իսկ թե ինչու ինձ նույնիսկ հետաքրքիր չէ, գրել է Նիկոլ Փաշինյանի որդին։ Գլխավոր դատախազության կողմից Երևանի Golden Palace հյուրանոցի օտարման հարցով երկու հայց է ուղարկվել դատարան Երևանի քաղաքապետի 2006 և 2008 թվականների որոշումներով ընկերության նոտարվել է 17,000 և 10,000 քառակուսի մետր մակերեսով հողամաս, երբ դրանք որպես հաղթանակ զբոսայգու մաս ընդգրկված են եղել օտարման ոչ ենթակա հողամասերի ցանկում։ Գործարար Սամվել Ալեքսանյանին պատկանող Alex Textile ընկերության տնօրենին, աշխատակիցներին եւ նրանց օժանդակած այլ ընկերության սեփականատիրոջը մեղադրանք է առաջադրվել 1 միլիարդ 144 միլիոն դրամի հարկեր չվճարելու համար։ Ըստ քնչական կոմիտեի նոր զովքի վերաբերյալ քնվող քրեական վարույթի նախաքննության ընթացքում փաստական տվյալներ են ձեռք բերվել Alex Textile-ում անօրինականությունների վերաբերյալ։ Տվյալների համաձայն Մարատ Մովսիսյան ապրանքների ծավալները վաճառքից առաջացած եկամուտերը թաքցրել է օգտագործելով հատուկ ծրագրային ապահովում, 4 անձին մեղադրանք է առաջադրվել, իսկ գումարն ամբողջությամբ վերականգնվել է։ Իսկ դուք այս ընթացքում բաժանորդագրվեք YouTube-յան մեր ալիքին, վերջին լուրերը իմացեք առաջինը և օգնեք մեր ձայն ավելի լսելի դարձնել։Ադրբեջանի Միլի Մեջլիսը ընդունել է բողոքի հայտարարություն գաված մարտի 16-ին Ֆրանսիայի Սենատում տեղի ունեցած կոնֆերանսի հետ ուղված իրենց ձևակերպմամբ Ադրբեջանի ինքնիշխանության եւ տարածքային ամբողջականության դեմ։ Ադրբեջանցի պատգամավորները նշել են, թե Ֆրանսիայի խորհրդարանը Ղարաբաղյան երկրորդ պատերազմի հետո դարձել է գործիքային ուժերի ձեռքում, որոնք իրականացնում են արշավ իբր Ադրբեջանի դեմ։ Բաքվում Իրանի դեսպան Սեյիդ Աբաս Մուսավին հրավիրվել է Ադրբեջանի ԱԳՆ-ը, որտեղ նրան է հանձնվել Բաքվի բողոքի նոտան։ Դեսպանին փոխանցվել է, որ իրանական լրատվամիջոցներում պարբերաբար վիրավորական զրպարտչական հրապարակումները վնասում են երկու երկրների հարաբերություններին եւ խորացնում արկա հյուրընբռնումը, նշված է Ադրբեջանի ԱԳՆ-ի հայտարարության մեջ։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանը կրկին սկանդալի կենտրոնում է հայտնվել եւ քննադատության ենթարկվել, երբ նրան տեսել են Ստամբուլի Բաղջելար թաղամասում երեխաներին կանխիկ գումար բաժանելիս։ Ստամբուլում տեղի ունեցած միջադեպի տեսագրությունը տարածվել է սոցցանցերում։ Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվելին հայտարարել է, թե Վրաստանի ուկրաինացման ծրագիրը հերթական անգամ ձախողվել է։ Իրավիճակն աշխարհում շատ բարդ է, նման մարտահրավերներ Եվրոպայում չեն եղել երկրորդ աշխարհամարտից ի վեր։ Ուկրաինայի տարածքի 20%-ը վերածվել է ռազմադաշտի, դիմելով կառավարության անդամներին, հայտարարել է Ղարիբաշվելին, անգծելով, որ իր կառավարության գլխավոր նպատակը ուկրաինական սցենարի կրկնությունը բացառելն է։ Փետրվարի 4-ին հարավային Կարոլինայի ափերի մոտ խոցված չինական օդապարիկը կարողացել է տվյալներ հավաքել ամերիկյան մի շարք ռազմական օբյեկտներից, այս մասին հայտնում է NBC հեռուստաալիքը, վկայ կոչելով երկու բարձրաստիճան պաշտոնյաների եւ Սպիտակ տան վարչակազմի նախկին ներկայացուցիչի։ Հեռուստաալիքի տվյալներով օդապարիկը կառավարվել է Չինաստանից, այն մի քանի անգամ թռել է մի շարք օբյեկտների վրայով եւ իրական ժամանակի ռեժիմում տվյալներ փոխանցել Պեկինին։ Ֆինլանդիան այսօր պաշտոնապես միացել է ՆԱՏՕ-ին։ Երկրի նախագահը մեկնել է Բրյուսել, մասնակցելով ՆԱՏՕ-ի կենտրոնակայանում կազմակերպված անդամակցության պաշտոնական արարողությանը։ Ռուսաստանի նախագահի մամուլի խոսնակ Դմիտրի Պեսկովը մեկնաբանելով այս լուրը նշել է, թե դա իրավիճակի հերթական սրացումն է։ ՆԱՏՕ-ի ընդլայնումը ոտնձգություն է անվտանգության եւ Ռուսաստանի ազգային շահերի հանդեպ, ասել է Պեսկովը։ Ռուսաստանի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն հայտարարել է, որ Բելարուսի զինուժն արդեն միջուկային զենք կիրառելու կարողություն ունի։ Բելարուսին նաև տրամադրվել է Իսկանդեր M համակարգ, որը կարող է միջուկային հրթիռներ օգտագործել։
ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը Ռուսաստանի իշխանություններին կոչ արել անհապաղ ազատ արձակել Wall Street Journal պարբերականի կալանավորված լրագրող Էվան Գերշկովիչին։ Դաշնքի ղեկավարը հույս է հայտնել, որ թղթակցի կալանավորման թեման կքննարկվի ՆԱՏՕ-ի երկրների արտգործնախարարների հանդիպմանը, որը տեղի կունենա Բրյուսելում ապրիլի 4-ից 5-ը։ Նախագահ Վլադիմիր Զելենսկին հանդիպել է ամերիկյան քաղաքական գործիչների, գործարարների եւ բարերարների զբաղկացած պատվիրակության հետ, որը գլխավորել է նախկին պետքարտուղար Մայք Պոմպեոն։ Ողջունելով ամերիկյան պատվիրակությանը Կիևում, Զելենսկին նշել է նման այցերի եւ հանդիպումների կարեւորությունը, որոնք ուկրաինացիներին աջակցության հզոր ազդանշան են հանուն ազատության եւ ժողովրդավարության պայքարում։ Այս գիշեր Օդեսայի վրա գրոհած 17 կամիկաձե անօթաչու թռչող սարքերից հակաօդային պաշտպանության ուժերը ուկրաինական ոչնչացրել են 14-ը, որոնցից 13-ը Օդեսայի շրջանի երկնքում, իսկ 1-ը Նիկոլայևի շրջանում։ Ուկրաինական կողմի փոխանցումը խոսքը իրանական արտադրության շահետ հարցակողական անօթաչուների մասին է։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբի վերջին տվյալներով պատերազմի սկզբից ուկրաինացիներին հաջողվել է վնասազերծել 175,700 ռուս զինվորի, ոչնչացվել է 3,620 տանկ, 7,000 զրահամեքենա, 2,701 հրետանային համակարգ, համազարգային կրակի 527, հակաօդային պաշտպանության 281 համակարգեր, 306 ինքնաթիռ և 291 ուղղաթիռ։ Այսքան էին զարգացումներն այս ժամի համար, գլխավոր իրադարձություններին հետևում ենք առաջին լրատվականի ուղիղ եթերում։ Չենք մոռանում բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին, վերջին լուրերը կիմանաք առաջինը և կօգնեք մեր ձայնն ավելի լսելի դարձնել։